Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ստացվում որ 16 միլիոնների մասին շատ ենք խոսում, բայց էական թեմա դրա համար ես նույնպես այս հարցի հետ կապված ուզում եմ մի կարևոր արձանագրում անենք։ Դուք նշեցիք, որ 2232 ընտանիք արդեն ծրագրի շահառու են։ Հիմա տեսեք, ես ցավոք սրտի այստեղ կան բացեր, որոնք մենք ժամանակին ուշադիր չենք եղել եւ մի որոշ մասը ոչ թե սահմանամերձ գյուղի բնակիչներ են, այլ այս ծրագրից օգտվելու համար գտածել այդ գյուղերում բնակարան են կառուցում։ Ինքը հասկանում եք, բարոյական տեսակետից մարդկային չի, որտեղ սահմանին ապրող գյուղացին այդ հնարավորություն չունի եւ տեսեք անցած տարի մայիսին նոր մեր գործընկերն ասաց, որ որոշում ունեն կենտրոնական բանկի, բայց մինչև այդ են դիմել մարդիկ եւ մերժվել են զուտ այդ վարկային որոշակի դասակարգման համար, ոչ թե չեն վճարել, այլ դասակարգվել են։ Հետևաբար այս անարդարությունը վերացնելու համար ես ձեզ պիտի խնդրեմ, որ օգնեք մեզ եւ մեր ժողովրդին, որ ծրագիրը շարունակվի, գոնե այդ մարդիկ, որոնք իսկապես այդ այլևս այդ բաղադրիչներով մենք բավական խստացրել ենք եւ էլ որպես ժողովրդի լեզվով ասած ամառանոց չենք թողելու կառուցել, էլի։ Մենք կոնկրետ սահմանամերձ գյուղի բնակիչները շատ մեծ կարիք ունեն, որպեսզի կարողանան իրենց զավակների համար տներ կառուցեն։ Եվ նաև այս հարթակը օգտագործենք, կոչանենք, որ ովքեր էլ օգտվել են եւ որպես ամառանոց են կառուցել, թող հանձնեն գյուղացիներին, բարի կամքով, որովհետեւ պետությունը փոխհատուցել է եւ իրանք ոչ մի կոպեկ չեն ծախսել։ Սա եթե անեն այդ քայլը մենք խրախուսենք այդ մարդկանց, ովքեր որ այս իմաստով կխնդրեի, որ դուք ճիշտ նշեցիք, որ դեռ 500 հոգի երթագրվել են եւ ցանկություն ունեն կոնկրետ քաղաքացիներ ինձ դիմել են, ես պիտի խնդրեմ, որ մեզ ասեք կշարունակվի ծրագիրը, թե ոչ, որտեվ ես պետքա ձեր ասածը փոխանցեմ ուղիղ ձևով, որպեսզի մարդիկ ծրագրեր իրենց անելիքը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, փոխանցելու բան չկա, հրապարակային խոսում ենք, իստեմա կլսեն։ Հաստատման դեպքում վերջնական կասենք, բայց ես ասում եմ մեր քննարկումների եւ մտադրությունների մասին, որոնք հակում ունեն դառնալու իրականություն։ Ձեր իսկ օգնության, որտեղ նաեւ բյուջետային միջոցներ են դրա համար անհրաժեշտ, որոնք այս պահին բյուջետավորված չեն, եւ մենք պետք է նայենք, տեսնենք, որտեղից ենք, օրինակ, այդ հավելյալ մոտ 1000 տան գումարը 26 թվականի համար նախատեսում, հետո էլ պարզա 27-ի, 28-ի, որտեղ մենք սա հիպոթեկային ծրագիր է ըստ էության, հա։ Բայց ես չեմ կարող չանդրադառնալ ձեր մյուս դիտարկումներին, տեսեք, նախ ես չեմ կարող ընդունել զուտ դասակարգվել են բառակապակցությունը։ Ոչ մի բան զուտ չի լինում, պարոն Բագրատյան, դա մարդու ֆինանսական վարքագիծն է։ Ֆինանսական վարքագիծը, որը կարող է շատ հազվադեպ դեպքերում նաև ֆինանսական կամ որոշակի դեպքերում ֆինանսական գրագիտության պատճառ լինել եւ մենք պետք է նաեւ այո այդ ուղղությամբ աշխատենք, փոքրուց երեխաներին սովորացնենք, որ եթե պարտքով փող ես վերցնում, պետքա ժամանակին հետ տալ կամ երբ որ ուզում ես վերցնես, լավ մտածի, հետ կկարողանաս տալ, թե չէ, կամ եթե օրինակ գյուղատնտեսական վարկ ես վերցրել, մի գնա բանակի քեֆարա կամ այդպիսի բաներ, կամ հարսանի կամ այդպես շարունակ։ Եվ ես չեմ կարծում, որ մենք պետքա որևէ կերպ խրախուսենք ոչ կարգապահ ֆինանսական վարքագիծը։ Եվ հետեւաբար այդ մասով նաև նշեցինք պարոն Թունյանի հարցինի պատասխան, որ բուն վարկի չափով այդ հարցը լուծված է։ Այսինքն 16 միլիոնի շրջանակներում մենք չենք դիտարկում իր վարկունակությունը, եթե ավել է ուզում, արդեն բանկը ինքն է որոշում, որտեղ ռիսկն էլ է բանկին։ Հիմա մյուս մասին, պարոն Բագրատյան, ես օրինակ ամառանոց ունենալու, որ մեր քաղաքացիները ուզում են ամառանոց ունենան, օրինակ նույն սահմանամերձ գյուղում, ինչ վատ բան կա դրա մեջ։ Եթե նույնիսկ ինքը շաբաթական մեկ անգամ, ամսական մի քանի անգամ, տարվա մեջ մի քանի ամիս գա այդ գյուղ, իր հետ բերի իր եկամուտի մի մասը, իր ընտանիքի անդամներին, որոնք էլի կարող են գյուղում ինչ-որ ժամանակ մնալ, կարող է գյուղի միջավայրը մի օր իրեն դուր գալ, մեր կառուցած օրինակ չգիտեմ 1 միլիարդ դրամանոց դպրոցն էլ դուր գալ ավելի քան իր համայնքի դպրոցը եւ այդ մարդը ավելի շատ կապվի այդ համայնքի հետ,
կամ նույնիսկ չկապվի էլ ամբողջությամբ, բայց ինքը ապահովի նաև տնտեսական շարժ, հա, այդ տները վաղը կարող են դառնալ բաներ, գիշերակացի bed and breakfast-ներ, ոնց են ասում, մահճակալ եւ նախաճաշի կենտրոններ այդ գյուղերում, եւ ես օրինակ գիտեմ մի գյուղ, որ դուք էլ վստահաբար գիտեք, ու այդ գյուղի համար առանձին ծրագիր կա, եւ այդ տեղել են հենց բողոքում է ձեր ասածից Վայքի Գոմք գյուղի մասն է խոսքը, ես ինքս զբաղվել եմ այդ հարցերում եւ օրինակ այս նոր ծրագրի մեջ մի առաջարկ առնվազն ուզում ենք դիտարկել միայնակ ծնողների համար հատուկ, որ կարողանան միայնակ մայրերը կարողանան օգտվել այդ ծրագրից, որտեվ հա հիմա իրանք մեղ չունեն, որ հանգամանքները այդպես են դասավորվել, բայց ես չեմ ուզենա, որ մենք տենց թիրախավորենք մեր ամառանոց թեկուս կառուցած քաղաքացիներին եւ մի հատ էլ դրտենք, որ իրենց ամառանոցները հանձնեն մեր այլ քաղաքացիների, հակառակը պետքա դրտենք, որ մեր այլ քաղաքացիներն էլ կարողանան տուն կառուցել այս կամ այլ ծրագրերով։ Դե դրախտը մեր լավ չասեմ այդ շնորհակալություն։